բոլորին մեջ միայն վատն են տեսնում։ Ես չգիտեմ, թե ինչու են բոլորի մեջ միայն վատը տեսնում։ Ոչ ոք չի փորձում հասկանալ, ոչ ոք չի ուզում հասկանալ այն ցավը, որ կա իմ օգում։ Իսկ դու երբևէ թույլ տվել ես որևիցե մեկին, որ տեսնի, թե ինչ է կատարվում քո ներսում, հա՞։ Ես չեմ ուզում, որ ինձ խղճանի։ Լավ։ Ինչպես հասկացա, դու ուզում ես տեսնել Արմենի երեխային, հա՞։ Այո, շատ եմ ուզում։ Գիտես, երբեմն դուրս եմ գալիս, գնում եմ այգի զբոսնելու, բայց ոչ թե մաքուրոց շնչելու համար, այլ պարզապես ուզում եմ տեսնել փոքրիկին, թեկուզ հեռվից։ Իսկ դայակը վերջերս կարծես թե չի զբոսնում երեխայի հետ, երևի ցուրտ է դրա համար։ Դայակը այլևս Արմենի դայակը չի։ Դայակը չի։ Դայակը արդեն նրա կինն է։ Ինչ լսեցիր։ To that cascade of notes sweet and long. Դուք այդ հարցերով զբաղվեք։ Հաշվեք, ինչքան փող է պետք, ես առավոտ կտամ այդ ամեն ինչը։ Կեղան։ Ո՞նց է Կարինեն։ Կարինեն էլ չկա։ Ինչ։ Եվ որքի եկել, հա։ Չի եկել։ Չեղավ է տղեն, ինչ եղավ։ Գևոր կուր ես, վերցրու, Գևոր կուր ես։ Գեղամ, իսկ դիակը ուր է։ Մորգում է։ Վաղը ես այդ թաղման հարցերը պտի զբաղվան։ Ո՞նց, ես տոն օրերին թաղում։ Գեղամ, թող մի քանի օր անցնի նոր էլի։ Լիզա, գնա կորի աչքիցս։ Հալավ, ինչ ասացի, որ գնա ասացի, գնա ստեղից։ Կոնն էլ։ Լևոնը տաննա։ Չէ, բոլս տանը չի։ Գնացին Պետրոսյանի տուն։ Հա դու չես գնալու։ Ես հետո ավելի ուշ կգնամ։ Դե արի, արի սեղանդը։ Չէ, գնարակ էլի, թե սորերին գիտեք։ Գիտեմ։ Լենա ջան։ Չէ եղել, լարված ես մի տեսակ։ Չէ, ոչինչ չի եղել, ուղղակի ուզում էի անպայման Լևոնի հետ խոսել։
Ինչի անհասանելի այլ։ Չէ, այսինքն չգիտեմ, չեմ զանգել։ Կզանգեմ։ Մենակ չես եք, հա, որ ես տեղ եմ։ Միլանա ջան, ինչ ա եղել։ Չէ, ոչ մի բան չի եղել։ Լավ, ես գնամ հիմա ինձ կներեք, հետո ես կզանգեմ Լևոնին։ Դա Լևոն, ուր ես? Ման? Ման? Ինչ-որ բան է եղել։ Մարիամն ուր է։ Մարիամը Արմանից տանն է։ Արդեն ուշ է, իսկ ինքը դեռ այնտեղ է։ Դե զանգեցին, խնդրեցին, որ մի քիչ էլ մնա։ Մաման, դրամադրես, ինչ որ բան է եղել։ Սամվելը։ Սամվելը ինչ։ Մենակ չասես, որ սուտ էր։ Սուտ էր, չէ՞, որ հիվանդա, որ մեռնում է։ Այդ անիմաս պատճառ էր մեր տանը մնալու համար։ Չէ։ Չէ, Արամ ջան։ Լավ էլ հիմա, մենակ չասես, որ հավատացել ես դրան։ Ես դրան շատ լավ գիտեմ։ Արամ ջան, Սամվելը… Սամվելը ինչ է, մամ, ինչ։ Սամվելը մահացել է։ Ինչ։ Հիվանդանոցը զանգեցին, ասացին, ես չկարողացա գնալ։ Բայց էդ հաստատ, մամ։ Հա, հա, հաստատ մահացել է։ Ես չեմ ուզում գնում, չեմ ուզում դրա դեմքը էլի տեսնել։ Որ հիշում եմ, թե ինչեր ենք հանդուրժել մենք դրա հերեսից, մարմնովս դողարացնում։ Մեռածների համար միշտ ափսոսում են, իսկ ես դրան չեմ ափսոսում, այդ իպքի շուտ մեռներ։ Արամ ջան, բալես կներես ինձ, հա, որ իմ պատճառով այդքան բանի միջով անցար։ Լավ էլ իմամ, վերջ դուր, ամեն ինչ լավ լինելու, կտեսնես։ Մենք ամեն ինչ կմոռանանք ու նոր տողից կսկսենք։ Cuatro paredes de mi habitación y es importante al menos decirte que esto de tu ausencia duele y no sabes cuánto. Ven, aparece tan solo, comunícate, que cada hora es un golpe de desolación. Es demasiado aburrido como estar a tu lado. Ven que mi alma no quiere dejarte ir, que los minutos me acechan, aquí todo es gris y alrededor todo es miedo y desesperanza. Ven que nunca imaginaba cómo eres tan sola, que no es nada fácil. Ես պիտի ամենիշ լավ մտածեմ, որ հանկարծ չնախասնեմ Միլենային, պիտի ամենիշ լավ ծանրու թեթևանեմ, չէ, Պետրոսյանը հասած ճիշտ էր, ես այս վրա առաջարկելու ոչինչ չունեմ։ Ինչ ապագա է սպասում Միլենային, մի տղայի կողքին, ով որ վաղացը փողով կռվելով հավաստակում։ Իսկ եթե մենք միասին եղանք, ոչ ժամանակ ես մի բան լինի։ Չէ, Միլենը շատ մեծ կեղտի մեջ եմ մտել, ու քանի դուրս չեմ եկել, քո կողմ նայելու իրավունք անկան չունեմ։ Llama y devuélveme ¿Mí? Todo lo que un día fui. Esta locura de verte se vuelve obsesión cuando me invaden estos días tristes.